Բարի օր հայրենակիցներ։ Այսօր մենք կբացենք Հայասպետ հեռուստախաղի ավակ խմբի կիսաեզրափակիչ փուլը եւ ձեզ կներկայացնենք մեր պատանիների աշնանային բերքահավաքը։ Իհարկե իմացության ոլորտում։ Հաղորդաշարին աջակցում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Պաշտոնական գործընկերն է Կրթության եւ Գիտության նախարարությունը։ Իսկ հիմա ներկայացնենք մեր այս եթերաշրջանի առաջին փուլում այն լավագույն 9 թիմերից 3-ին, որոնք հավաքել են առավելագույն միավորներ եւ դուրս եկել կիսաեզրափակիչ։ Հարագածոտնից Արտենի Գյուղի +1 դպրոցի Սաների։ Դարձյալ Հարագածոտնից Կաքավազորի Մեսրոպ Մղթարյանի անվան միջնակարգ դպրոցի Սաների։ Եվ Սյունիքից Գորիս Խաղակի Աքսել Բակուցի անվան +1 ավակ դպրոցի Սաների։ Մեր առաջին թեմաներն են գրականություն եւ հերոսապատում։ Ընտրում ենք տառը՝ կարմիր թիմ։ Ողջունում ենք հակառակորդ թիմերին, մաղթում ենք հաճելի եւ բովանդակալի սխաղ։ Մենք ընտրում ենք այբ տառը։ Այբ տառը, խնդրեմ։ Հերոսապատում։ Ըստ Ստեփան Ալաջաջյանի, եղեգները չխոնարվեցին վեպի, ֆրանսիացի լեգիոնական Դյուրեն ինչպես Փարենին մեկնաբանեց եվրոպական շահերի բախումը։ Ինչ պատասխանեց ֆրանսիացին, երբ Փարենն այդ ամենը վերագրեց հայերի դիվանագիտություն չունենալուն։ Խնդրեմ, պատրաստ ենք։ Ահա։ Հարցին կպատասխանեմ ես, Ամալիա Նավասարդյանս։ Երբ Փարենը հարցրեց, թե ինչ շահեր են հետապնդում եվրոպական երկրները եւ շեշտեց, որ Կիլիկիայում սկզբից իշխանությունը հաստատել էին անգլիացիները, սակայն որոշումները ընդունում Ֆրանսիան եւ երբեք չպետք է խախտվեին եվրոպացիներին, քանի որ Դյուրեն ասում էր Փարենին, որ կարող են ցես հետ գրաս գալ, որ հիմա Անգլիան ու Ֆրանսիան թակում բանակցում են Քեմալի հետ եւ դուք հայերը չպետք է խախտվեք, քանի որ ֆրանսիացիներին դուրս կքշեն ձեր երկրից եւ դուք էլի կմնաք ձեր հարազատ հողի վրա։ Իսկ եվրոպական շահերի բախումը ինչպես էր մեկնաբանում Դյուրեն։ Որ հայերը կարող էին մեկուսացված ազգ հանդիսանալ եւ Դյուրեն ասում էր, որ գնացեք եւ ձեր ժողովրդին հաղորդեք, որ եվրոպացին սիրում է գործ ունենալ պետականություն ունեցող երկրների հետ եւ դուք հայերը, եթե չեք ձեռք բերել պետականություն, ապա եվրոպան ձեզ հետ գործ ունենալ չի սիրում։ Փարենն ասաց, որ հասկացեմ միայն մի բան, որ այս եվրոպական շահերի բախումից ենթադրվում է մեկ բան, որ հայերը ուղակի խթան են հանդիսանում եւ պետք է վերադառնալ ու զինել մեր հայ ժողովրդին, որպեսզի չմորտվենք։ Այսքանը։ Լսենք մեր պատասխանը։ Ըստ ֆրանսիացի սերժանտ Դյուրեի, թեև Ֆրանսիան, Իտալիան եւ Անգլիան ելնելով սեփական շահադիտական նկարտումներից հակասությունների մեջ էին, բայց նրանք բոլորը միասին ուզում էին հեղափոխական Ռուսաստանի դեմ հզոր պետություն տեսնել։ Նրանց նպատակն էր ստեղծել նոր Թուրքիա, որ կկասեցներ ռուսական հեղափոխության առաջխաղացումը։ Այդ պայմաններում Դյուրեն անմտություն էր համարում հայերի ինքնավարություն ստանալու ցանկությունը, երբ Փարենն ասաց, որ չի կարող հասկանալ Եվրոպացում, քանի որ հայերը դիվանագիտություն չեն ունեցել։ Դյուրեն պատասխանեց. «Շատ մի կարճեք այդ բառից։ Զենքը բոլոր դիվանագիտությունների վերջակետն է»։ Ողջունում եք Կարմիր թիմին։ Կարմիր թիմի ավակը փորձեց պատասխանել, ընդհանուր առմամբ կարելի է ստացված համարել պատասխանը, թեև պետք է մատնանշել, որ բավականաչափ շատ էին նաև շփոթները։ Ուստի կարծում եմ, ընդհանրացնելով, կարմիր թիմին կարելի է շնորել 7 միավոր։ 7 միավոր է վաստակում կարմիր թիմը եւ անցնում ենք կապույտ թիմին։ Կապույտ թիմ։ Ողջունում ենք բոլորին, ցանկանում ենք հաճելի խաղ, մենք ընտրում ենք դատարը։ Դատարը, խնդրեմ։ Հերոսապատում։ Ըստ Ստեփան Ալաջաջյանի, եղեգները չխոնարվեցին վեպի, ինչ հույսերով էր Արամը եղեռնից փրկված զեյթունցիների բեկորներին կրկին զեյթուն բերել։ Այդ հարցի շուրջ ինչ դիրքորոշում ունեին Արամի ուսուցիչը, Փարեն վարժապետը եւ ավակ ընկերը, Կարոն։ Համ չեմ։
Արցինք պատասխանը Իրեղեն Խաչատյանը։ Լսում ենք։ Եղեկները չխոնարհվեցին վեպում նշվում է, որ Արամը հակված էր այն կարծիքին, որ երբ ժողովուրդը պետք է պարտադիր վերադառնար Զեյթուն եւ այստեղ հաստատվեին կրկին հին խաղաղ կյանքը եւ հավատում էր թուրքական խոստումներին եւ նաեւ ֆրանսիական խոստումներին, նա հակված էր այն մտքին։ Ինչ խոստումներ էին դրանք։ Ֆրանսիացիները կոնկրետ ասում են, որ հայերի կողքին կլինեին եւ չէին թողնի, որ ոչնչանար Հայաստանը։ Նրա ուսուցիչը Փարենը դեմ էր այդ կարծիքին եւ նա ասում էր, որ պետք չէր վերադառնալ, քանի որ անհիմն է հավատալ ընդամենը խոստումներին, իսկ Կարոն հակված էր այն մտքին, որ պետք է պարտադիր վրեժ լուծել եւ վրեժը համարում էր սրբազան գործ։ Կարոյի կարծիքի հետ համաձայնվում էին շատ-շատերը, որոնք կորցրել էին իրենց ընտանիքներին եւ ոչ մի հարազատներ չունեին, եւ Կարոն ամեն անգամ, երբ ինչ-որ պատրվակներով գնում էր հարևան գյուղեր, թուրքական գյուղեր, լուր էր ստացվում, որ այդ թուրքական գյուղերում ինչ-որ սպանություններ են տեղի ունեցել անհայտ մարդկանց կողմից, եւ Արամը գլխի էր ընկնում, թե ով է այդ հեղինակը, եւ ամեն անգամ վիճում էին։ Լսենք մեր պատասխանը։ Ֆրանսիական զորքի կողմից Կիլիկիայի գրավումը եւ այնտեղ Ֆրանսիայի հովանու ներքո հայկական պետության ստեղծման խոստումներն Արամի սրտում մեծ հույսեր էին առաջացրել ապագայի վերաբերյալ։ 4 տարի շարունակ Եղեռնից Մազապուրց բեկորների հուսահատական կռիվները ղեկավարելուց հետո Արամը նրանց Զեյթուն էր առաջնորդել, երազելով այդ բեկորների շնորհիվ կրկին վերականգնել հայոց արծվաբույնը։ Փարենը ցնորք էր համարում հայկական պետության ստեղծումը։ Նա գիտեր, որ Անգլիան չի թողնի ֆրանսիացիներին մերձավոր արևելքում գերիշխող դիրք ունենալ, շատ գաղութներ ձեռք բերելով։ Իսկ Կարոն, որ Եղեռնի ընթացքում կորցրել էր իր մեծ գերդաստանի բոլոր անդամներին, համարում էր, որ կվերականգնվի Զեյթունը, թե ոչ, երկու դեպքում էլ թշնամուց վրեժ լուծել է պետք, քանի որ չարագործներին արժանին հատուցելու այլ տարբերակ չէր տեսնում։ Ողջունում ենք Կապույտին։ Պարոն Սողոմոնյան, խնդրեմ։ Այս դեպքում ըստ էության 3 ենթահարցից բաղկացած հարցի միայն 3-րդ ենթահարցին տրվեց լիարժեք պատասխան, առաջին եւ 2-րդ ենթահարցերին որոշ բաղադրիչներ պակասում էին։ Ես համարում եմ, որ բաց թողումները պետք է հաշվի առնել եւ Կապույտ թիմին շնորել 8 միավոր։ 8 միավոր է վաստակում Կապույտ թիմը եւ անցնում ենք Տարաջակույնին, խնդրեմ։ Ողջունում ենք բոլորին, մաղթում դիտարժան խաղ եւ ընտրում ենք Գիմտարը։ Գիմտարը, խնդրեմ։ Գրականություն։ Էթել Վոյնչի Բորվեպում երիտասարդ Արթուրն ինչու է որոշում իր կյանքը նվիրել Իտալիայի ազատագրմանը։ Այդ որոշումն ինչու է այդպես սարսափեցնում նրա խոստովանահորը Մոնտանելլիին։ Հարցին կպատասխանեմ ես, Նարեկ Շալունցես։ Էթել Վորնիչի Բորվերտում Արթուրը, տեսնելով իրենց երկրի ծանր վիճակը, իր ժողովրդի ծանր վիճակը, որոշում է իր կյանքը նվիրել Իտալիային եւ զոհել այն հանուն իր հայրենիքի, ինչ գնով է լինի, Ջուզեպե Մադզինի երիտասարդ Իտալիա կուսակցության անդամ է դառնում։ Իսկ ինչու էր կարդինալ Մոնտանելին դեմ դրան, Արթուրը Մոնտանելի զավակն էր եւ Մոնտանելին գիտեր դրա տխուր վախճանը, թե ինչ է լինելու հետագայում, որ հեղափոխականների վերջը մահն էր, եւ այդ պատճառով էր նա դեմ էր, որպեսի Արթուրը անդամագրվեր այդ կազմակերպությանը։ Լսենք մեր պատասխանը։ Երիտասարդ Արթուրը, ծանոթանալով հեղափոխական ուսանողների հետ, սկսել էր տարվել նրանց գաղափարներով եւ կորցրել հոգեկան անդորը։ Վերջապես մի օր մոլորված ծունկի գալով մահացած մոր սենյակում կախված խաչելության դեմ խնդրում է Աստծուց օգնել իրեն եւ կարծես նրան տեսիլք է երևում։ Աստված նրան հրահանգում է կյանքը տալ հանուն Իտալիայի, ազատել նրան ավստրիական ստրկությունից։ Արթուրը չգիտեր, որ Պադրե Մոնտանելին իր հայրն է եւ խոստովանում է ամեն ինչ։ Լսելով այդ մասին, Մոնտանելին հասկանում է, որ Աստված վրեժ է լուծում իրենից երիտասարդ տարիներին իր գործած մեղքի դիմաց ինքնազոհաբերման կոչելով որդուն։ Ողջունում եք Նարնջագույն թիմին։ Պարոն Գալստյան։ Արագ կողնորոշվեց թիմը եւ փորձեց ավելի շատ տրամաբանորեն սկզբում, քան սյուժեին եւ վեպին հետեւելով ներկայացնել հարցի պատասխանը։ Երկու ենթահարցերում էլ ես համարում եմ, որ մեկական միավորի, այսպես ասենք, բաց թողում կար եւ ընդհանուր ձեր պատասխանը գնահատում եմ 8 միավոր։ 8 միավոր է վաստակում Նարնջագույն թիմը, անցնում ենք Կարմիր թիմին։ Մենք ընտրում ենք Զատարը։ Գրականությունն է Զատարի թեմա եւ լսում ենք հարցը։
Ակրամ Այլիսլիի քարակերտ երազներ վեպում բժիշկ Աբասալիևն ինչի հետ է կապում Ագուլիսի ադրբեջանցի ներկայիս բնակիչների դժբախտությունները։ Ինչպես էր տեղի ունեցել Ագուլիսի հայաթափումը։ Հարցին կպատասխանի Սարգսյան Սարգիսը։ Սարգիս։ Բժիշկ Աբասալիևը Այլիսի բնակչության դժբախտությունը կապում էր հիմնականում նրա հետ, որ քանի որ 1919 թվականին ատիվ բեի սև նժույգով մտնում է Այլիս 30-40 հեծյալ զորքերով, նա հայտարարեց, որ այսօրվանից Այլիսում տեղի ունենում զինադատար, Եվ բոլորը պետք է հավաքվեն այսինչ հայի տան փակում, երբ բոլորը հավաքվում են այնտեղ եւ հանկարծ լսվում է կրակ ձայնը։ Ադրբեջանցի կանայք, որ այդ ժամանակ թաքնվել են տներում, պատմում են, որ մեկ շաբաթ շարունակ հայերի թափած արյուն էր հոսում աղբյուրներով, այն հայերը, որոնք ողջ էին մնացել, թուրքական զորքերը նրանց ծորախոխող էին անում, մորտում էին, ոմանց թաղեցին տան փակում, իսկ մյուսները, որ լցրեցին տան հարակից տան նկուղները եւ բոլորին այրեցին։ Դուք պատասխանեցիք երկրորդ ենթարցին, հիմա առաջին ենթարցին։ Ինչի հետ է կապում Ագուլիսի ադրբեջանցի ներկայիս ադրբեջանցիների դժբախտության պատճառն այն էր, որ այդ ադրբեջանցիները Այլիսի ադրբեջանցիները փորձում էին իրենց բնակարանային պայմանները, ինչպես նաև կենցաղային պայմանները բարի լավել նախկին հայերի ունեցվածները խլելով։ Այսքան։ Լսենք մեր պատասխանը։ Ակրամ Այլիսլիի քարակերտ երազներ վեպում բժիշկ Աբասալիևը համոզված էր, որ Այլիսի յուրաքանչյուր ընտանիքում, որը հայի տուն է հափշտակել, հոգեկան հիվանդներ կան։ Ըստ նրա, այդ ամենը պայմանավորված է կոտորված հայերի չխաղաղվող հոգիներով, որոնք հանգիստ չեն տալիս ջարդարարներին։ Ցեղասպանության օրերին, որպեսզի Այլիսի հայ բնակչությունը ոչինչ չկռահեր, Ադիֆ Բեյի 30-ից 40 հեծյալներ վաղ առավոտից շրջել էին Այլիսի տներում, հայտարարել, որ զինադադար է հրճակվելու, ուստի բոլորը պիտի հավաքվեն այսինչ հայի բակում։ Երբ հայերը հավաքվել էին, թուրք զինվորները կրակի կարկուտ էին դեղացել հայերի վրա։ Խնդրեմ, պարոն Գալստյան։ Պատասխանը գնահատվում է 8 միավոր։ 8 միավոր է վաստակում կադր թիմը, ասում ենք կապույտ թիմը։ Մենք ընտրում ենք թոտարը։ Թոտարը, խնդրեմ։ Հերոսապատում։ Ստեփան Ալաջաջյանի «Եղեգները չխոնարհվեցին» վեպում, ըստ վարժապետ Փարենի, որոնք էին ժողովրդի հարատևման հիմքերը։ Վարժապետն ինչպես էր մեկնաբանում դրանց անհրաժեշտությունը։ Պետք է ճշտանում եք։ Ես։ Խնդրեմ։ Հարցի պատասխանը Եղինե Խաչատյանը։ Փարենը մտածում էր այն մասին, որ առաջնահերթ է երկիրը պետք է ունենա պետականություն եւ դրանով իսկ կարողանար երկիրը գոյատևել, պետք է նաեւ զենք ունենա։ Ճիշտ է, Զեյթունում զենքերի թվականակը բավականին քիչ էր, սակայն նա կարողանում էր ամբողջովին համախմբել այդ ամենը եւ ամեն անգամ Արամին ասում էր, որ զենք գտնի։ Եվ առաջին ընթերցին մապատը, որոնք էին ժողովրդի հարատևման հիմքերը։ Խնդրեմ։ Նաև ասում էին, որ պետականություն չունեցող ժողովրդները ձուլվում են օտար ազգերի հետ, եւ պետականությունն է ժողովրդին կապող ուժը։ Այսքանը։ Լսենք մեր պատասխանը։ Վարժապետ Փարենը ժողովրդի հարատևման համար մատնանշում էր երկու հիմք. հավատք ու համոզմունք ունենալը, ինչպես Եղիշեն, և պետականություն ունենալը, ինչպես Խորենացին։ Այդ երկուսի միասնության մեջ էր նա տեսնում ազգի հզորությունը։ Հավատքը, ըստ Փարենի, կարող է պահպանել հայ ժողովրդին, բայց ոչ հավերժ։ Այն դարեդարքը կորչի, կձուլվի ինքնիշ և նույնանման հավատքների մեջ։ Իսկ պետականությունը ուժ է, կազմակերպվածություն, ապահովություն և հավատքին ուժ է հարկավոր։ Պետականությունը զենք է թշնամու և ձուլման դեմ։ Ողջունում եք Կապույտի մին։ Պարոն Սողոմոնյան։ Կարծում եմ կիսատ պատասխանի պարագայում ունենք և կիսատ գնահատական Կապույտ թիմի միավորը 5-ն է։ 5 միավորը վաստակում Կապույտ թիմը և անցնում ենք նարնջագույնին։ Մենք ընտրում ենք 8 տարը։ 8 տարը, խնդրեմ։ Գրականություն։ Էթել Վոյնիչի Բորվեպում պրոֆեսոր Ֆաբրիցիի տանը հավաքված քաղաքական գործիչներն ինչու են որոշում Ֆլորենցիա հրավիրել Ֆելիչե Ռիվարեսին։ Իրականում նա ով էր և ինչու էին նրան Բոր կոչում։ Ֆելիչե
Հարցին կպատասխանեմ ես, Նարեկ Շալունցես։ Պրոֆեսոր Ֆաբրիցիի տանը հավաքվել էին մտավորականներ, մի շարք քաղաքական գործիչներ եւ նրանք փորձում էին կանգնել հեղափոխության գլուխ եւ պահպանել երկրի ազատությունը, պայքարել ջիզվիսների, սանգվեդիսների եւ գրիգորյանների դեմ եւ ասում էին, որ ամենամահացու զենքը դա ծիծաղն է եւ Ռիկարդոն առաջարկում է, որ ընտրեն հենց Բորրին, որովհետեւ Բորրի լեզուն այնպիսի խայթողն էր, որ կարող էր տպագրել այնպիսի պամֆլետներ, որոնց միջոցով նրանք կհասնեին գործի հաջողության։ Իրականում Ֆելիչե Ռիվարեսը Արթուրն էր, ով հիասթափելով իր կյանքից այն ստից կեղծիքից, որը շրջապատում էր իրեն, թողնում է իր տունը եւ մեկնում է հարավային Ամերիկա, կրում է մի շարք զրկանքներ եւ ի վերջո նա ստանում է Բոր մականունը։ Բոր մականունը նա ստացել է Սոկրատեսի Բոր անվանումից, Սոկրատեսը ինքն է իրեն իր սուր լեզվի համար Բոր անվանել եւ հենց այդ Բոր անվանումն էլ նա վերցրել էր իրեն որպես մականուն եւ Բորի խայթող լեզվի համար էլ նրանք որոշեցին, որպեսի Բորին տան այն գործը, որպեսի նա կարողանա ծիծաղի միջոցով օգնել այդ կազմակերպության։ Լավ, լսենք մեր պատասխանը։ Ֆաբրիցիի տանը հավաքված քաղաքական գործիչները պայքարում էին Իտալիայի ազատագրման և միավորման համար։ Սակայն նրանց պայքարին շատ էր խանգարում տոսկանական գրաքննությունը, ուստի նրանք որոշում են օգտվել երգիծանքի ժանրից և Ֆլորենցիա հրավիրել Փարիզում մեծ հրճակ վայելող երգիծապան Ֆելիչե Ռիվարեսին, Բորին։ Իրականում նա հենց Արթուրն էր, որն անցնելով կյանքի դաժան ճանապարհ իր վրա էր վերցրել Բոր մականունը, որովհետև այդպես էր իրեն անվանում հույն փիլիսոփա Սոկրատեսը, որը ժամանակին ծույլ աթենացիներին արթնացրեց իր սուր երգիծանքով ու նոր մտքերով։ Ողջունում եք Նարնջագույն թիմին։ Պարոն Գալստյան, խնդրեմ։ Անկեղծ ասած, Նարեկի պատասխանը ինձ դուր եկա, որովհետև տրամաբանված ըստ վեպի ընդհանրելի սյուժեի ներկայացվեց, բայց կուզենայի, որ այդ լավ պատասխանի մեջ նաև շեշտվեր, որ գրականության և երգիծանքը որպես ժանր, թերևս սա որպես բացթողում պիտի դիտարկեմ, և ձեր պատասխանը գնահատվում է 9 միավոր։ 9 միավոր վաստակեց Նարնջագույն թիմը, այսպիսով ավարտվեց մեր առաջին փուլը, և առաջին փուլի ավարտից հետո մենք դիմում ենք օգնականներին։ Խնդրեմ տեսնենք, թե որքանով դուք կօգնեք ձեր թիմերին, և բնականաբար սկսում ենք կարմիր թիմի օգնականներից։ Մենք ընտրում ենք Բենտարը։ Բենտարը, խնդրեմ։ Հերոսապատում, ուշադիր։ Ըստ Ստեփան Ալաջաջյանի, «Եղեգները չխոնարվեցին վեպի», Մարաշի ազգային խորհրդի նամակը Զեյթուն բերած Չերքես Ասադն ինչ լուրեր հայտնեց տեղի ազգային խորհրդի ղեկավար Արամին։ Վերջինս ինչպես արձագանքեց այդ լուրերին։ Խնդրեմ, ով է պատասխանում։ Հարցին կպատասխանի Խլղացյան Սյուզին։ Սյուզի։ Նամակում գրված էր, որ ազգային միությունը դրամ է հավաքել և ամեն մի ներկայացուցիչ պետք է գա այդ դրամը վերցնելու։ Այսքան էր։ Լավ, լսենք մեր պատասխանը։ Չերքես Ասադը Զեյթուն էր բերել Մարաշի ազգային խորհրդի նամակը, որում հայտնվում էր, որ Զեյթունի համար դրամ էր հատկացված և լիազորանձը կարող էր գնալ և ստանալ այն։ Ասադը հայտնեց նաև, որ Մարաշում ֆրանսիացիները փոխարինել էին անգլիացիներին, իսկ երբ միլիական շարժման առաջնորդ Ալի Ռիզան ավարտեր զենքերի բաշխումը, նոր կռի էր սկսվելու։ Դրա հետևանքով թուրքերը նորից կոտորելու էին հայերին, վերջիններիս համարելով ֆրանսիացիների կողմից Մարաշի գրավման պատճառ։ Արամը հավատ չընծայեց այդ լուրերին, ըստ նրա ոչ ոք չէր հանդգնի դուրս գալ եվրոպացու հզորության դեմ, իսկ ֆրանսիացիները երբեք չէին հեռանա բերի ու արգավան թողեր աշխատասեր բանվորական ուժ և հարուստ ընդերք ունեցող Կիլիկիայից։ Ողջունում եք, Կարմիր։ Խնդրեմ, պարոն Սողոմոնյան։ Բուն հարցին 1/4 չափով տրվեց պատասխան, միայն առաջին լուրի մասին տեղեկություն տրվեց, եթե տրվեր նաև երկրորդ լուրի մասին, ապա երկրորդ հարցի, երկրորդ ենթահարցի ուրեմն պատասխանը ևս կունենայինք։ Այս պարագայում 6 հնարավորից կարմիր թիմը վաստակում է 2 միավոր։ 2 միավոր է վաստակում կարմիր թիմի օգնականը իր թիմի համար, իսկ հիմա կապույտ թիմի օգնականների հերթնեն, խնդրեմ։ Մենք ընտրում ենք Ծատառը։ Ծատառը, խնդրեմ։ Արվեստի պատմություն։ Ինչ նկար է ներկայացված։ Պատրաստ ենք։ Խնդրեմ։ Հարցին պատասխանի Սիպան Մինասյանը։
Էկրանի պատկերված է Այվազովսկու ձկնորսները ծովափին նկարը։ Ճիշտ է։ Լսենք հարցի մյուս հատվածը։ Ըստ Լև Վագների եւ Նադեժդա Գրիգորեվիչի Այվազովսկու կյանքը վավերագրական պատումի, Իտալիայում գտնվող Այվազովսկին ինչ խնդրեց Ռոմի պապից, իր քաոս կտավը նրան հանձնելու դիմաց։ Այս միջադեպն ինչով է կապված Այվազովսկու Նոյե որդիների հետ իջնում է Արարատից ջրհեղեղից հետո կտավի հետ։ Այվազովսկին երբ նկարում է քաոսը, դրա մասին իմանում է Ռոմի պապը եւ նրանից խնդրում է, որպեսզի գնի այդ նկարը բավականին թանկարժեք գնով, սակայն Այվազովսկին հրաժարվում է այն վաճառել եւ խնդրում է, որ Վատիկանում ձերբակալված մարդկանց, որոնք հայ էին, նրանց բաց թողնի։ Երկրորդ հարցին պատասխան չունեն։ Հապսոս։ Լսենք մեր պատասխանը։ Իր քաոս նկարի վարձավճարի փոխարեն Այվազովսկին Ռոմի պապից խնդրեց բանտից ազատ արձակել Բոլոնիայի ապստամբության մասնակիցներից մեկին՝ հայ վաճառական Արա Վեքիլյանին։ Նա հենց այն մարդն էր, որ շատ տարիներ առաջ ծովանկարչի ավակ եղբայր Գաբրիելին Թեոդոսիայից տարել էր Վենետիկ եւ ուսման տվել Մխիթարյան միաբանությունում։ Տեղեկանալով, որ վաճառականի որդիները պատրաստ են իրենց ժառանգությունը նվիրել եկեղեցուն, պապը համաձայնեց։ Համիդյան ջարդերի օրերին սեփական ժողովրդի դարը ճակատագրից տարապող Այվազովսկին առաջինը դիմավորեց դրանցից մազապուրց եղած եւ Թեոդոսիա հասած գաղթականներին։ Աննկարագրելի էր Այվազովսկու զարմանքը, երբ տեսավ, որ նրանց Բայազետից մինչեւ այդտեղ առաջնորդած Զարամյալ ծերունին նույն Արա Վեքիլյանն էր։ Որոշ ժամանակ անց Այվազովսկին վրցնեց Նոյե որդիների հետ իջնում է Արարատից ջրհեղեղից հետո կտավը, որտեղ Վեքիլյանը մարմնավորում էր նահապետի կերպարը։ Ողջունում եք Կապույտ թիմի օգտականներին եւ Արան Զովանյան։ Մենք իսկ պատասխան եւ Կապույտ թիմը ստանում է 3 միավոր։ Հայոց բավականին թեթև էր պատասխանը եւ Կապույտ թիմը վաստակում է 3 միավոր, անցնում ենք Նարնջագույն թիմի օգտականներին։ Մենք ընտրում ենք Քետարը։ Քետարը խնդրեմ։ Երաշտություն։ Լսում ենք երաշտությունը հիմա։ Երաշտություն մենք լսեցինք։ Հնչեց Լյուդվիգ վան Բեթհովենի Էգմոնտ սիմֆոնիկ նախերգանք։ Ճիշտ է։ Հիմա լսենք հարցին մյուս հատվածը։ Անտոնիս Գորժի «Միայնակ ընդդեմ ճակատագրի վիպակում» ինչու չարդարացան Բեթհովենի հույսերը Գյոթեի հետ անչափ սպասված հանդիպումից։ Նրանց զբոսանքի ժամանակ ինչ միջադեպ տեղի ունեցավ։ Գյոթեն եւ Լյուդվիգ վան Բեթհովենը համակարծիք չէին իշխանների նշանակության մասին երաժշտի կյանքում եւ նրանց զրույցի ժամանակ նրանց առջևով է անցնում իշխանուհիների մի խումբ եւ Գյոթեն տեսնելով այդ դեռ շատ հեռվում հանում է գլխարկը եւ սպասում է որպեսի դիմավորի կարգին, սակայն Լյուդվիգ վան Բեթհովենը գլխի կոր անցնում է իշխանների առջևով եւ նրանց բարևումը միայն գլխարկը մի փոքր վեր բարձրացնելով ու երբ Գյոթեն հավասարում է նրան, Լյուդվիգ վան Բեթհովենը ասում է, որ նա չափազանց սխալ վարվեց։ Այսքան։ Լավ, տեսեք մեր պատասխանը։ Բեթհովենին զայրացնում եւ զարմացնում էր այն խոնարհությունը, որ Գյոթեն ցուցաբերում էր ազնվականությանը։ Ըստ նրա, բանաստեղծը պետք է իր ժողովրդի առաջին ուսուցիչը լինի եւ հանուն իր փառքի չմոռանա, թե ինչ նողկալի է աշխարը։ Բեթհովենը դեռ երիտասարդ հասակում իր համար օրենք էր սահմանել՝ բարին գործել ամենուրեք, ամեն ինչից առավել ազատությունը սիրել, երբեք չթաքցնել ճշմարտությունը։ Իսկ Գյոթեն կարծում էր, որ այդ ամենով հանդերձ մարդը պետք է հաշտ ապրի իրեն շրջապատող աշխարի հետ, քանի որ մեկ մարդը աշխարը չի կարող փոխել։ Մի անգամ, երբ զբոսանքի պահին ճանապարհին երևում է կայսեր շքախումբը, Գյոթեն դուրս է գալիս ճանապարից եւ գլխարկը հանելով սպասում, մինչ կանցնեն կայսրուհին ու իշխանները։ Մինչդեռ Բեթհովենն անվրդով շարունակում է իր ճանապարհը։ Կայսրուհու շքախումբն ընկրկում է նրա առաջ, էրցհերցոգները ողջունում են։ Կոմպոզիտորը պատասխանում է գլխարկը քիչ բարձրացնելով եւ շարունակում ճամփան։ Դուք այդ մարդկանց չափազանց մեծ պատի վարեցիք, մոտեցող բանաստեղծինը դիմում Բեթհովենը։ Ողջունում եք Նարնջագույն թիմին։ Եվ խնդրեմ, Տիկին Աթանասյան, գնահատեք։ Եթե ավելի մանրամասնվեր եւ ավելի ճիշտ գրիթ պատասխաններ հարցին, գուցե լիներ երաժշտ պատասխան, իսկ այս դեպքում 5 միավոր։
Ինք միա որև աստարկում նարնջագույն թիմի օգնականը իր թիմի համար, այսպիսով ավարտեցինք օգնականների մասնակցության փուլը և անցնում ենք երկրորդ փուլին։ Իս երկրորդ փուլում մենք կտեսնենք, թե ինչ գիտեն մեր երեխաները իրենց մեծ հայրենիքի հայկական լեռնաշխարհի մասին և ընդհանրապես արվեստի մասին։ Սկսում ենք Կարմիր թիմ։ Մենք ընտրում ենք Կենտարը։ Կենտարը, խնդրեմ։ Արվեստի պատմություն։ Լսենք հարցը։ Ինչ նկար է ներկայացված։ Հարցենք պատասխանի Սարգսյան Սարգիսը։ Սարգիս։ Էկրանի պատկերված է Հովհանես Այվազովսկու Լուսնի ծագումը կամ լուսնածակ կտավը, որը հեղինակը նկարել է 1873 թվականին։ Այո։ Հիմա լսում ենք հարցի մյուս հատվածը։ Ըստ Լև Վագների և Նադեժդա Գրիգորևիչի Այվազովսկու կյանքը վավերագրական պատումի, ինչ պատճառով ավարտվեց Այվազովսկու առաջին ամուսնությունը։ Դեպքերի այդ ընթացքն Այվազովսկուն իր կյանքի որ դրվագներ հիշեցնում։ Պատասխան չունեք։ Պատասխան չունեք։ Սովորաբար նման հարցերին շատ մեծ ուշադրություն են դարձնում երեխաները։ Ափսոս, որ չունեք պատասխան, լսենք պատասխանը, լսեք։ Այվազովսկին ամուսնանալով անգլուհի Յուլիա Յակովլևնայի հետ տեղափոխվեց Թեոդոսիա, բայց նրա երջանկությունը կարճ տևեց։ Դառնալով հռչակավոր նկարչի կին, Յուլիան ցանկանում էր իր սեփական տունն ունենալ մայրաքաղաքում և Պետերբուրգի սալոնների մշտական այցելուն լիներ։ Շուտով այդ խոսակցությունները սկսեցին վեճերով ավարտվել, և ի վերջո կինը լքեց նկարչին։ Դառնացած նման ճակատագրից Այվազովսկին հիշեց Վենետիկում անցկացրած իր օրերն ու իր առաջին մեծ սիրուն՝ բալետի անզուգական պարուհի Տալիոնիին, որը նկարչի պատմել էր, որ սիրել է ամուսնուն մեծ սիրով, բայց նրա անհարգալից վերաբերմունքն իր արվեստի նկատմամբ սպանել էր այդ սերը։ Պարուհին ընտրել էր արվեստը, և ահա Այվազովսկին ինքն էր նույնպիսի ճակատագրի արժանացել։ Փոքրիկ զարդատուփի մեջ նկարիչը պահում էր Տալիոնիի միակ նամակն ու նվերը, նրա պարային կոշիկը, որն այժմ իր համար խորհրդանիշ էր հանուն արվեստի արված մեծ զոհաբերության։ 10 հնարավորից թիմը վաստակում է 3 միավոր, որովհետև նկարի ճանաչման ենթահարցի համար հատկացված է 3 միավոր։ Այո, ճանաչեցինք միայն նկարը, ուստի եւ վաստակում ենք 3 միավոր, անցնում ենք կապույտ թիմին, խնդրեմ։ Մենք ընտրում ենք Ձատարը։ Ձատարը, խնդրեմ։ Արվեստի պատմություն։ Ինչ նկար է ներկայացված։ Պատրաստ եմ։ Հարցին պատասխանի Եղինե Խաչատրյանը։ Ցուցադրված է Այվազովսկու Չեսմենի ծովամարտը նկարը։ Ճիշտ է։ Լսենք հարցի մյուս հատվածը։ Ըստ Լև Վագների և Նադեժդա Գրիգորևիչի Այվազովսկու կյանքը վավերագրական պատումի, ժամանակակիցները Այվազովսկուն ռուս որ բանաստեղծին էին նմանեցնում։ Ինչ նվիրականիղ ձեր փայփայում Այվազովսկին այդ բանաստեղծի մասին և, ի վերջո, ինչպես այն իրականացրեց։ Ըստ Վագների Այվազովսկու կյանքը վեպում նշվում է, որ Այվազովսկուն նմանեցնում է Ալեքսանդր Սերգեյևիչ Պուշկինին, նրան առաջին անգամ նմանեցրել են Պուշկինի հետ մի օրիորդ, որը այցելության էր եկել Թեոդոսիա, և ռուս բանաստեղծի մահվան օրը Այվազովսկին ասում է, որ այժմ միակ իմ փափագը այն է, որ ես պետք է պարտադիր Պուշկինին նկարեմ ծովի վրա, քանի որ նա բավականին շատ էր սիրում ծովը, և նա իրոք այդ կտավը նկարում է Պուշկինը ծովի ափին։ Իսկ ինչպես է այն իրականացնում։ Նրան այդ հարցով օգնեց նկարիչը Շիշկինը։ Ահա, խնդրեմ փոխանցեք։ Շիշկինը նկարում էր Պուշկինի դիմանկարը, իսկ Այվազովսկին ծովը։ Լսենք մեր պատասխանը։
Մտերիմների հավաստմամբ Պատանի Այվազովսկին նման էր երիտասարդ տարիների Պուշկինին, ռուս մեծագույն բանաստեղծին, որի հետ անձամբ ծանոթ լինելու պատիվներ ունեցել։ Պոետի մահից հետո Այվազովսկին ուխտում է պատկերել նրան Սև ծովին հրաժեշտ տալիս, որին երիտասարդ տարիքում այցի գալով աննկարագրելի կերպով սիրել էր Պուշկինը։ Այվազովսկուն այս երազանքն իրականացնել շատ երկար ժամանակ չէր հաջողվում, քանի որ թեև կատարելության էր հասել ծովանկարի մեջ, դիմանկարի ասպարեզում միջակ կարողություն ուներ։ Այվազովսկու իր ձնի վերջո իրականացավ արդեն ծեր հասակում, երբ նա ծանոթացավ դիմանկարի մեծ վարպետ Իլյա Ռեպինի հետ։ Երկու հանճարեղ նկարիչները համատեղ վրցնեցին Պուշկինը հրաժեշտ է տալիս Սև ծովին նկարը, որտեղ հոյակապ կերպով ներդաշնակվում են մեծ պոետի ու ծովի կերպարները։ Ողջունում եք Կապույտ թիմին։ Պարոն Սողոմոնյան, խնդրեմ։ Կապույտ թիմը ստանում է 8 միավոր։ 8 միավոր է վաստակում Կապույտ թիմը և անցնում ենք նարնջագույնին։ Մենք ընտրում ենք հոտար։ Հոտարը խնդրեմ։ Աշխարհագրություն։ Ասեք թվերով նշված աշխարհագրական օբյեկտների անունները։ Առաջին՝ գետ, երկրորդ՝ լեռնաշղթա, երրորդ՝ նահանգ, չորրորդ՝ քաղաք, հինգերորդ՝ լիճ։ Հարցին կպատասխանի Դավիթ Դավթյանը։ Դավիթ։ Առաջին՝ գետ Կուր, երկրորդ՝ լեռնաշղթա Արցախի, երրորդ՝ նահանգ Տուրուբերան, չորս՝ քաղաք Վան, իսկ հինգը՝ ծով Կլիճ։ Լսենք մեր պատասխանը։ Առաջին՝ Կուր գետ, երկրորդ՝ Արցախի լեռներ, երրորդ՝ Տուրուբերան նահանգ, չորրորդ՝ Վան քաղաք, հինգերորդ՝ ծով Կլիճ։ Այո։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Դավիթը փայլուն տիրապետում է մեր լեռնաշխարհին, բոլոր ենթահարցերին տվեց ճիշտ պատասխան և թիմին բերեց 10 միավոր։ 10 միավոր է վաստակում նարնջագույն թիմը և դարձյալ կարմիր թիմ։ Մենք ընտրում ենք Խետարը։ Խետարը խնդրեմ։ Աշխարհագրություն, հիմա ձեր գիտելիքները ստուգենք։ Ասեք թվերով նշված աշխարհագրական օբյեկտների անունները։ Առաջին՝ քաղաք, երկրորդ՝ լեռնագագաթ, երրորդ՝ գետ, չորրորդ՝ լեռնաշղթա, հինգերորդ՝ նահանգ։ Նստեք տեսնենք։ Նահանգը կորճայք, գետը եփրատ, լեռնաշղթան պար, լեռնագագաթ արագած։ Այսքանը։ Լսենք ճիշտ պատասխանը։ Առաջին՝ Կարս քաղաք, երկրորդ՝ Բյուրակն, Բինգյոլ լեռնագագաթ, երրորդ՝ Արածանի գետ, չորրորդ՝ Ծաղկանց լեռներ, հինգերորդ՝ Կորճայք նահանգ։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ գնահատեք։ Թիմը վաստակում է 3 միավոր։ Այո, թերևս այստեղ հաշվի առնելով, որ որպես երբրատ նշվեց Արածանին, որը երբրատի մեկ ճյուղն է, մեկ միավոր ավելանում է մեկ ճիշտ պատասխանին և թիմը վաստակում է 3 միավոր։ Անցնում ենք Կապույտ թիմին։ Մենք ընտրում ենք Ոտարը։ Ոտարը խնդրեմ։ Աշխարհագրություն դարձյալ, հիմա ձեզ ստուգենք։ Ասեք թվերով նշված աշխարհագրական օբյեկտների անունները։ Առաջին՝ նահանգ, երկրորդ՝ քաղաք, երրորդ՝ լեռնագագաթ, չորրորդ՝ լեռնաշղթա, հինգերորդ՝ գետ։ Խնդրեմ։ Հարցին պատասխանը Ռազմիկ Մինասյանը։ Ռազմիկ։ Առաջին նահանգը դա Տայքն է, երկրորդ քաղաքը Կիրակունք քաղաք, լեռնագագաթը Նեմրութ, լեռնաշղթան Վասպուրականի լեռնաշղթա, գետը Տիգրիս։ Լսենք մեր պատասխանը։ Առաջին՝ Տայք նահանգ, երկրորդ՝ Կարին, երրորդ՝ Նեմրութ լեռնագագաթ, չորրորդ՝ Վասպուրականի լեռներ, հինգերորդ՝ Տիգրիս գետ։
Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Մենք ստացանք 4 ենթահարցի պատասխան եւ թիմը վաստակում է 8 միավոր։ 8 միավոր է վաստակում Կապույտ թիմը եւ Նարնջագույն։ Մենք ընտրում ենք Նուտարը։ Նուտարը, խնդրեմ։ Արվեստի պատմություն։ Ուշադիր։ Ինչ նկար է ներկայացված։ Պատրաստ ենք։ Հարցին կպատասխանի Սոնա Քումունց։ Սոնա, ներկայացված է Հովանես Այվազովսկու «Քաոս աշխարհի արարումը» նկարը։ Ճիշտ է։ Մյուս հատվածը հարցի։ Ըստ Լև Վագների և Նադեժդա Գրիգորևիչի Այվազովսկու կյանքը վավերագրական պատումի, ինչն էր ամենից շատ մտահոգում Այվազովսկուն այցելած երիտասարդ, բայց արդեն մեծ ճանաչում ձեռք բերած հայ դերասան Պետրոս Ադամյանին, մեծ ծովանկարիչն ինչպես կրկին խանդավառություն արտնացրեց նրա սրտում։ Սոնա, հայ դերասան Պետրոս Ադամյանին մտահոգում է այն փաստը, որ նկարիչներից և մյուս մասնագիտությունների տեր մարդկանցից այլ այս կյանքում ինչ-որ բան կմնա, սակայն դերասաններից այս կյանքում ոչ մի բան չի մնա և նրան ոչ ոք չի հիշի, սակայն Հովանես Այվազովսկին նրա մեջ հույս է արթնացնում, ասելով, որ յուրաքանչյուր հայ պետք է ճանաչում ձեռք բերի ինչ-որ մասնագիտությամբ։ Այսքանը։ Այսքանը։ Լսենք մեր պատասխանը։ Այվազովսկուն այցի եկած հայ անվանի դերասան Պետրոս Ադամյանը անկեղծորեն խոստովանում է, որ իրեն շատ է մտահոգում այն, որ նկարիչներից ու բանաստեղծներից մնում են իրեն ստեղծած գործերը, որոնք հիացմունք են պատճառում սերունդներին, իսկ դերասաններից ոչինչ մնալ չի կարող։ Այվազովսկին գիտեր, որ պետք է սպեղանի գտներ նրա տարապող հոգու համար, և մի օր հերթական նկարն ավարտելով նկարիչը հայերեն ստորագրեց՝ Այվազյան։ Երբ հարազատ տարեր տեսած դերասանը վեր թռավ և գրկեց նկարչին, Այվազովսկին ասաց, թե որքան թանկ է հայերիս համար ազգային էության յուրաքանչյուր դրսևորում։ Ապա հորդորեց, որպես ժողովրդի ծոցից դուրս եկած դերասան, տխրելու փոխարեն աշխատել ավելի մեծ սիրով ու եռանդով հայ ժողովրդին ավելի փառաբանելու համար։ Պարոն Սողոմոնյան, խնդրեմ։ Գորիսի թիմը կտավը ճիշտ ճանաչեց և առաջին ենթահարցին տվեց ճիշտ պատասխան, իսկ երկրորդ ենթահարցը, որ ստեյության ավելի ծավալուն պատասխան էր պահանջում, ցավոք սրտի պատասխան չունենք, այդ պատճառով Նարնջագույն թիմը վաստակում է 6 միավոր։ 6 միավոր է վաստակում Նարնջագույն թիմը, ավարտվեց նաև երկրորդ փուլը և խնդրեմ ավակներ համեցեք բեմ։ Եվ այսպես ավակների խաղ, մենք ձեզ հանձնարարել ենք սովորել հայ և համաշխարհային գրողների կեղծանունները և իսկական անունները։ Եվ հիմա տեսնենք, թե որքանով եք դուք լավ կատարել մեր հանձնարարությունները։ Սկսում ենք Կարմիր ավակից։ Ատոմ Յարճանյան։ Սիամանթը։ Ճիշտ է։ Կապույտ ավակ Կարլեն Մուրադյան։ Գևորգեմին։ Ճիշտ է։ Նարնջագույն ավակ Միքայել Հովանիսյան։ Նարդոս։ Ճիշտ է։ Կարմիր ավակ Ժան Բատիստ Պոկլեն։ Մոլիեր։ Ճիշտ է։ Կապույտ ավակ Մարի Անրի Բեյլ։ Ստենդալ։ Ճիշտ է։ Նարնջագույն Ֆրանսուա Մարի Արուե։ Վոլտեր։ Ճիշտ է։ Կարմիր ավակ Աննա Ախմատովա։ Աննա Գորենկո։ Ճիշտ է։ Կապույտ ավակ Մարկ Տվեն։ Սեմյուել Լենքոն Կլեմենս։ Ճիշտ է։ Եվ Նարնջագույն Ջեք Լոնդոն։ Ջոն Գրիֆիթ Չեյնի։ Ճիշտ է։ Ես կարող եմ իհարկե շարունակել, բայց անիմաստ եմ համարում և ուստի յուրաքանչյուր ավակ իր թիմին բերում է երեքական միավոր և իհարկե իրենց համար մրցանակներ։ Կարծում եմ այս գրքերը ձեզ համար շատ հետաքրքիր կլինեն։ Շնորհակալություն ավակներին, գրավեք ձեր տեղերը, շարունակում ենք խաղը։ Մարդկության ընդհանուր տան մեր երկրագնդի առեղծվածներն իհարկե բազում են և բազմապիսի, իսկ որոնք են ավելի զարմանահրաշ՝ մարդու ստեղծածը, թե բնության։ Կլսենք մեր երրորդ փուլում՝ զարմանահրաշ աշխարհ և երաժշտություն։ Կարմիր թիմ, մենք ընտրում ենք Չատարը։ Չատարը, խնդրեմ։ Զարմանահրաշ աշխարհ, ինչով է զարմանահրաշ այս աշխարհը։
Ինչ հայտնագործություն կատարեց Հենրիխ Շլիմանը Տիրինթոսում։ Կատարած սպեղումների արդյունքում նա ինչ եզրակացության հանգեց և ում էր վիճակված փաստելու նրա իրավացիությունը։ Հարցին կպատասխանի Թադևոսյան Արթուրը։ Արթուր։ Հենրիխ Շլիմանը Տիրինթոսում կատարած սպեղումների ժամանակ հայտնաբերեց Մինոս թագավորի պալատը, որի պարիսները շատ հաստ էին, և նա մի արձանագրության հիման վրա, որ ոմեն թագավոր կանչել է Ցիկլոպյան հրեշներին, և նրանք պատրաստել են այդ պարիսները, որոնք շատ հաստ էին, և Արթուր Էվանսը հետագայում նրա կատարած սպեղումներով փաստեց, որ Հենրիխ Շլիմանը ճիշտ եզրակացության էր հանգել։ Այսքանը։ Այո։ Լսենք մեր պատասխանը։ 1884 թվականին պեղումներ սկսելով Տիրինթոսում Շլիմանը հայտնաբերեց մի պալատ, որն իր չափերով գերազանցում էր մինչ այդ երբևէ տեսած պալատները, բայց առավել հետաքրքրական էին խեցեգործությունը և որմնանկարչությունը։ Պարզվեց, որ այդ խեցիներն ազգակից են Միկենայում իր և Կրետայում այլ հետազոտողների կողմից հայտնաբերածներին։ Սրանից Շլիմանը եզրակացրեց, որ գտել է հնագույն քաղաքակրթության հետքեր, որ տարածված էր Հունաստանի ամբողջ արևելյան ափերին և Էգեյան ծովի կղզիներում, որի կենտրոնը հավանաբար Կրետեն էր, բայց Կրետե Միկենյան քաղաքակրթության հայտնագործումը վիճակված էր անգլիացի Արթուր Էվանսին, որը Կրետե կղզում իսկական հրաշքներ հայտնաբերեց։ Այնտեղ ապրած ժողովուրդը, որի մասին մինչ այդ միայն առասպելներ էին հայտնի, լողում էր պերճանքի և հարստության մեջ։ Էվանսը գտավ Մինոսի 2.5 հեկտար տարածություն զբաղեցնող պալատի ավերակները, որի վիթխարի չափերն ու շքեղությունը վկայում էին, որ Տիրինթոսն ու Միկենան կարող էին ընդամենը երկրորդական քաղաքներ լինել։ Պատասխանը տրված է Թերի կիսով չափ և թիմը վաստակում է 5 միավոր։ Եվ անցնում ենք կապույտ թիմին։ Կապույտ թիմ։ Մենք ընտրում ենք վև տառը։ Վև տառը խնդրեմ։ Զարմանահրաշ աշխարհ։ Որ քաղաքների կործանման պատճառ դարձավ Վեզուվ հրաբխի ժայթքումը 79 թվականին, ում նախաձեռնությամբ և ինչպես կատարվեցին այդ քաղաքների առաջին պեղումները։ Պատրաստ ենք։ Պատասխանի Վահե Բաղդասարյանը։ Մեր թվարկության 79 թվականին, երբ որ ժայկեց Վեզուվ հրաբուխը, կործանեց Հերկուլանիում և Պոմպեյ քաղաքները։ Երբ որ ավգուստ 3-րդ թագավորի դուստրը, Մարի Ամալիա Քրիստինան, ամուսնացած երկու սիցիլյաների թագավոր Կարլ Բուրբունացու հետ, իր ամուսնուն համոզեց, որպեսզի կատարեն պեղումներ և հայտնաբերեն Հերկուլանումն ու Պոմպեյը։ Լրացում, խնդրեմ։ Պոմպեյ քաղաքի պեղումները սկսվել են 1748 թվականի ապրիլի 1-ին, ապրիլի 6-ին հայտնաբերում է մեծ և հոյակեր որմնանաշ, իսկ ապրիլի 19-ին նրանք դեմ են առնում առաջին մեռելին, ավելի ճիշտ կմախքին, որը ջղաձգորեն էր պառկած, և նրա չորացած ձեռքերից թափվել էին մի քանի ոսկե դրամներ, և փոխանակ պեղումները այստեղ շարունակվեն, փոխադրվեցին այլ վայր, քանի որ թե թագավորական զույգին և թե ալկուբերին չէր բավարարվում գտածոները, և նրանց մտքով էր չեր կարողան որ նրանք հայտաբերել են Պոմպեյի կենտրոնը։ Լրացում, խնդրեմ։ Սխալ պեղումների հետ մեկտեղ մենք չենք կարող չգնահատել նրանց այդ նագետների առասնելը, քանի որ նրանք իմ ծառայեցին այդ քաղաքների պեղումների սկսմանն ու բացահայտմանը։ Լսենք մեր պատասխանը։ 79 թվականին Վեզուվ հրաբխի ժայթքման օրը կործանվեցին ռոմեական հարուստ քաղաքներ Հերկուլանումը և Պոմպեյը։ Այս քաղաքների առաջին պեղումների նախաձեռնողը երկու սիցիլյաների թագավոր Կարլ Բուրբոնացին էր, որին կինը Մարիա Ամալիա Քրիստինան խնդրել էր իր համար հնամյա արձաններ գտնել։ Պեղումների նկատմամբ արքայական զույգի հետաքրքրությունը սահմանափակվում էր սոսկ կրթված տգետների հիացմունքով, իսկ պեղումների մյուս մասնակիցներին գրավում էր միայն արագ հարստանալու գաղտնի միտքը, բրիչի տակից արծաթի կամ ոսկու փայլը տեսնելու հնարավորությունը։ Սա է պատճառը, որ գտածոները ըստ արժանվույն գնահատելու և կանոնակարգելու փոխարեն փորվածքը շատ հաճախ լցնում էին հողով, պեղումներ սկսելով մեկ այլ վայրում։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ Մենք ստացանք ամփոփ, լիարժեք պատասխան և թիմը վաստակում է 10 միավոր։ 10 միավոր է վաստակում կապույտ թիմը, անցնում ենք նարնջագույնին։ Մենք ընտրում ենք Վյուն տառը։ Վյուն տառը, խնդրեմ։ Զարմանահրաշ աշխարհ։
Ինչու 46-ամյա խոշոր առևտրական ու միլիոնատեր Հենրիխ Շլիմանը որոշեց թողնել ամեն ինչ ու զբաղվել հնագիտությամբ։ Այդ ասպարեզում որն էր Շլիմանի առաջին ծնցող նվաճումը։ Հարցին կպատասխանի Յուրի Յոլյանը։ Յուրի։ Շլիմանը ասում է, որ ես այնպիսի բարձունքների հասա առևտրական իմ կյանքում, որ անգամ իմ ամենափառասիրական մտածմունքների ժամանակ դրանց մասին չէի մտածում, եւ Աստված օգնեց իմ գործերը, եւ այդ պատճառով ես թողնում եմ այդ ամենը ու որոշում եմ քայլել իմ մանկական երազանքի հետքերով ու զբաղվել հնագիտությամբ, իսկ Շլիմանի առաջին ցնցող բացահայտումը Տրոյաներ, նա որոշում է փորել հիսալղ բլուրը, որտեղ սկզբում հայտնաբերում է 7, այնուհետև եւս 2 քաղաք, անցյալի պատմության մեջ 9 պատուհան, որոնց մասին մինչ այդ ոչ մի տեղեկություն չկար։ Այսքան Հիսարլը բազմաթիվ դիտումների արդյունքում Շլիմանը համոզվեց, որ Տրոյան կարող է գտնվել նոր Իլիոնի ավերակների տակ, եւ նա որոշեց պեղել Հիսարլղ բլուրը, եւ առաջին անգամ թնդաց Շլիմանի անունը, նա նոր Իլիոնի ավերակների տակ նա հայտնաբերեց եւս մի քաղաք, իսկ դրա տակ եւս մի քանի քաղաք, եւ այդ ժամանակ նա հայտնաբերեց Տրոյան, որը իր կարծիքով որ ներքևից երկրորդ եւ երրորդ շերտերում էր գտնվում։ Այսքանը։ Այո։ Լսենք մեր պատասխանը։ Իր փոթորկուն կյանքի ընթացքում առևտրական ասպարեզում գլխապտույտ հաջողությունների հասած Հենրիխ Շլիմանը գերմանացի մի աղքատ քահանայի որդի էր, որն իր մանկահասակ որդուն պատմում էր Հոմերոսի հերոսների պայքարի այրված ու ավերված հզոր Տրոյայի մասին։ Այս պատմություններից ստացած տպավորությունները Շլիմանի հոգում մեծ երազանք ծնեցին՝ գտնել Տրոյան և թագավորի գանձերը։ Եվ այն ժամանակ, երբ գտնվում էր իր փառքի գագաթին, Շլիմանը թողեց ամեն ինչ և գնաց դեպի աքայացիների թագավորությունը։ Պեղումներն սկսվեցին 1870 թվականի ապրիլին։ Հոմերոսյան Տրոյան գտնելու հույսով պեղումներ սկսած Շլիմանը հայտնաբերեց անհետացած 9 քաղաքների շերտեր, որոնցից յուրաքանչյուրը պատկանում էր որոշակի դարաշրջանի։ Բայց 1873 թվականի հունիսի 14-ին Շլիմանը գտավ այն, ինչը պսակեց նրա ամբողջ աշխատանքը՝ արտասովոր արժողության զարդեր, որ պատկանել էին Պրիամոսից 1000 տարի առաջ ապրած թագավորի։ Փոխանում եք լանջակությունին։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Նորից մենք լսեցինք թիմային պատասխան, հարցը հիմնականում երկու ենթահարցից էր, վերջի երկրորդ ենթահարցի վերջում արտասովոր գանձերի մասին չնշվեց։ Ես կարծում եմ մեկ միավոր պետք է հանել և թիմը արժանի է 9 միավորի։ 9 միավոր է վաստակում նարնջագույն թիմը և վերջին բդույտը։ Կարմիր թիմ։ Մենք ընտրում ենք Պետարը։ Պետարը խնդրեմ։ Երաժշտություն, լսում ենք երաժշտությունը։ Ստեղծագործությունը պատկանում է Լյուդվիգ վան Բեթհովենին, Սիմֆոնիա 5 մաս առաջին։ Ճիշտ է։ Հիմա լսում ենք մյուս հատվածը հարցի։ Անտոնիս Գորժի «Միայնակ ընդդեմ ճակատագրի» վիպակում Բեթհովենի ուսուցիչ Նեֆեն ինչ ուղի է ցույց տալիս իր սանին՝ պալատական երաժիշտների անփառունակ ճակատագրից խուսափելու համար։ Ըստ նրա, ինչ կարևոր երյակ պետք է ունենար պատանին հաջողության հասնելու համար։ Նեֆեն նրա ուսուցիչը ասում էր, որպես նա այնպես անի, որ չդառնա Կուրֆյուստի երաժիշտը, որովհետև դրանք նրանց վզները ծրած պալատից պալատ են տեղափոխվում, որպեսզի աշխատանք փնտրեն։ Օգնականներ ունեն պատասխան, տվեք օգնականին։ Խնդրեմ։
Նեֆեն Լյուդվիգին խորհուրդ էր տալիս, ասում էր՝ «Դարձի երաժիշտ, այնպիսի երաժիշտ, որ ոչ թե դու խոնարհվես իշխանների առջև, այլ նրանք խոնարհվեն քո առջև, որ ամբողջ աշխարհը քո երաժշտությունը լսի հուզմունքով, իսկ քո խոսքը պարտությամբ»։ Նեֆեն Լյուդվիգին ասում էր՝ «Դու մոռացիչ չեմ կարող, չեմ ուզում, չգիտեմ այդ բառերը, մոռացիչ չեմ ու սկսվող յուրաքանչյուր բառ, դու կարող ես դառնալ աշխարհահռչակ կոմպոզիտոր, դու պետք է առաջնորդվես այս երեք բառերով՝ տաղանդ, համառություն և հպարտություն»։ Այսքանը։ Այո։ Լսենք մեր պատասխան։ Պատանի երաժիշտ Բեթովենի ուսուցիչ Նեֆեն գտնում էր, որ նույնիսկ տաղանդավոր մարդը կարող է գլորվել կյանքի հատակը, եւ տաղանդը կարող է կործանվել, եթե տրված չէ դիվային համառության տեր մարդու։ Ըստ նրա, մեկ կաթիլ տաղանդն էլ բավական է, իսկ համառությունը պետք է օվկիանոսի չափ լինի։ Նա Լյուդվիգին հորդորում էր ինքն իրեն արգելել արտասանել այնպիսի բառեր, ինչպիսիք են «ես չեմ կարող», «չեմ ուզում», «չգիտեմ» արտահայտությունները։ «Անհաջողության կհանդիպես, նորից սկսիր. 100 անգամ կտապալվես, 100 անգամ նորից սկսիր»», ասում էր նա։ Իսկ երյակը, որ պետք է իր սանն ունենար հաջողության հասնելու համար, հետևյալն էր. տաղանդ, համառություն, հավատ իր նկատմամբ։ Ողջունում եք Կարմիր թիմի օգնականին առավելևս։ Օգնականների խմբից տղան փրկեց իրավիճակը և պատասխանեց, լավ պատասխան տվեց, երաժշտությունն էլ ճանաչեց աղջիկը, և այսպիսով թիմը վաստակում է 7 միավոր։ 7 միավոր է վաստակում Կարմիր թիմը, անցնում ենք Կապույտ թիմին։ Մենք ընտրում ենք Ցոտարը։ Ցոտարը խնդրեմ։ Զարմանահրաշ աշխար։ Որտեղ էր գտնվում հին հունական Միկենա քաղաքը։ Շլիմանը որ պատմությամբ ոգեշնչված այնտեղ պեղումներ սկսեց և ինչ արդյունքների հասավ։ Լսում ենք։ Հունական Միկենա քաղաքը գտնվում էր Էգեյան ծովի ափին։ Այստեղ Շլիման իր հայտնագործությունները կատարելիս էլի առաջնորդվում էր հին հուն հեղինակների գործերով, բայց այս անգամ ոչ թե Հոմերոսի, այլ Պավստանյոսի։ Այս քաղաքի մասին կար նաև մի առասպել, Ագամենոնի առասպելը։ Ըստ առասպելի, Ագամենոնը կռվում էր Տրոյայում, իսկ նրա կինը այստեղ դավաճանում էր նրան, և մի անգամ, երբ որ Ագամենոնը վերադառնում էր, կինը նրան տալիս է ընթրիկ, իսկ կնոջ սիրեկանը նրան սպանում է։ Այս քաղաքը գտնելու ընթացքում Շլիմանը այնպիսի փաստեր առաջ դրեց, որ ոչ մեկը ապագայում չկարողացավ դրանք ժխտել։ Լավ, իսկ Շլիմանը պեղումներ սկսելուց հետո ինչ արդյունքների հասավ։ Նա հայտնաբերեց ամբողջ քաղաքը, ուզում էր շարունակել քաղաքի հետագա պեղումները, բայց նրա մահը խանգարում են նրան։ Հա, նաև բացանելով այդ դամբարանները, նա գտավ Ագամենոնի և նրա հարազատների գերեզմանները, և այդտեղ էլ գտավ այդքան սպասված Ագամենոնի դիմակը։ Լավ, այսքանը։ Այո։ Լսենք մեր պատասխանը։ Միկենան գտնվում էր Արգոսի և Կորնթական պարանոցի միջև ընկած ճանապարհին։ Շլիմանին ոգևորել էր Ագամեմնոնի վերադարձի ու զոհվելու պատմությունը։ Ագամեմնոնը 9 տարի Տրոյայի առաջ էր, և երբ վերադարձավ, Էգիստրոսը, Ագամեմնոնի կնոջ սիրեկանը, խնջույքի ժամանակ դավադրաբար սպանեց նրան։ Ագամեմնոնի դամբարանը գտնելու մղումով Շլիմանը, որ լցված էր ուղափառ հավատով դեպի անտիկ հեղինակների հաղորդած տեղեկությունները, ձեռնամուխ եղավ որոնումների։ Պեղումները մեկնարկեցին 1876 թվականի օգոստոսի 7-ին և շուտով հայտնաբերվեցին 9 դամբարաններ։ Շլիմանը եզրակացրեց, որ գտել է Ագամեմնոնի և նրա մերձավորների դամբարանները, այնինչ դրանք մոտ 400 տարով ավելի հին էին։ Այս պեղումների արդյունքում նա նորից մի մեծ քայլ կատարեց հին աշխարհի բացահայտման ուղղությամբ, և այժմ գիտությունը պարտական է նրա հայտնագործություններին եվրոպական ամբողջ քաղաքակրթության հիմքում ընկած մշակույթի մասին տեղեկությունների համար։ Ողջունում եք Կապույտ թիմին։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ Թիմը վաստակում է 8 միավոր։ Այո, երկու ենթահարցերի պատասխաններում էլ կային թերություններ, ուստի և թիմը վաստակում է 8 միավոր, անցնում ենք նարնջագույնին։ Մենք ընտրում ենք Տյունտարը։ Տյունտարը, խնդրեմ։ Երաժշտություն։ Thank you.
հարցին կպատասխանի Տաթևիկ Հարությունյանը։ Տաթև։ Հնչած հատված Լյուդվիգ վան Բեթհովենի 7-րդ սիմֆոնիայից մաս 2-րդ։ Ճիշտ։ Լավ, լսենք հարցի մյուս հատվածը։ Ըստ Անտոնիս Գորժի միայնակ ընդդեմ ճակատագրի վիպակի, որն է Լյուդվիգ վան Բեթհովենի ստեղծագործության գագաթը, այդ ստեղծագործության մեջ ինչ է արտահայտված և ինչ է գրել ֆրանսիացի մեծ գրող Ռոմեն Ռոլանը դրա մասին։ Հարցին կպատասխանի Սոնա Քումունցը։ Սոնա։ Լյուդվիգ վան Բեթհովենի ստեղծագործության գագաթնակետը 9-րդ սիմֆոնիան էր։ Ռոմեն Ռոլանը այս սիմֆոնիայի մասին գրել է. ինչ հաղթանակ կարող է համեմատվել այն հաղթանակի հետ, որը տարել է այս երաժիշտը։ Նապոլեոն Բոնապարտի որ ճակատամարտը կարող է համեմատվել այս մեծ հաղթանակի հետ։ Երաժիշտը, որը զրկված էր ուրախությունից, ինքն է ուրախություն արարում, որ պարգևի աշխարհին։ Սիմֆոնիան հնչել է 1824 թվականի մայիսի 7-ին Արքունական թատրոնում։ Լրացում, խնդրեմ։ Շիլերը Կոչարյանում ողջագուրվեք միլիոններ համբյուրի մեջ թող լույս եղա։ Սա մի առեղծվածային երևույթ էր ամբողջ սիմֆոնիաների պատմության մեջ, սիմֆոնիա, որտեղ կլինեն մարդկային ձայններ, երգչախումբ, եւ չէր կարծում Լյուդվիգ վան Բեթհովենը, որ այն հաջողություն կունենա եւ կընդունի արդյոք հանդիսատեսը 9-րդ սիմֆոնիան, թե ոչ։ Բայց երբ կատարվեց 9-րդ սիմֆոնիան, արտասում էին բոլորը, դա մի հզոր հաղթանակ է, որը Լյուդվիգ վան Բեթհովենի ստեղծագործության գագաթնակետն է։ Լսենք մեր պատասխանը։ Բեթհովենի ստեղծագործության գագաթը 9-րդ սիմֆոնիան էր, որը կոմպոզիտորի մեջ հասունանում էր դեռևս պատանեկան տարիքից, ամեն տարի մի նոր ծիլ տալով։ Ըստ Բեթհովենի, մինչ այդ իր ամբողջ ստեղծածը միայն նախապատրաստություն էր, չէ՞ որ 9-րդ սիմֆոնիան նրա ամբողջ կյանքի, տառապանքների, հուզումների եւ ուրախությունների արդյունքն էր։ Այդ սիմֆոնիայի մասին Ռոմեն Ռոլանը գրել է. Ինչ հաղթանակ կարող է համեմատվել այդ հաղթանակի հետ։ Բոնապարտի որ ճակատամարտը կարող է հավասարվել այդ գերմարտկային աշխատանքի փառքին, այդ փայլուն հաղթանակին, որ երբևէ տարել է մարտկային ոգին։ Տարապող, աղքատ, հիվանդ եւ միայնակ մարդը, որին կյանքը զրկել է ուրախությունից, ինքն է ուրախություն արարում, որ պարգևի աշխարհին։ Ողջունում եք Նարնջարդ Միքելին։ Տիկին Աթանասյան, խնդրեմ։ Պատասխանը ավելի քան լավ էր, հագեցած էր նաեւ հավելյալ տեղեկություններով եւ թիմը արժանավորեն բախտակուր է։ Հայասպետ։ Հայասպետ է վաստակում նարնջագույն թիմը, նշենք, որ Հայասպետ նշանակում է 11 միավոր, այսպիսով մեր այսօրվա խաղն ավարտված է, և տեսնենք ինչ է ցուցանում մեզ հեռուստավահանակը։ Առաջին տեղում է Գորիսի թիմը 61 միավորով, երկրորդ տեղում է Կակավազորը 53 միավորով, և երրորդ տեղում է Արտենի թիմը 38 միավորով։ Դե ինչ բարեկամներ, հաղթանակները իսկական եւ մնայուն են լինում միայն այն ժամանակ, երբ շարունակական է պայքարը։ Ուրեմն կհանդիպենք էլի մեկ շաբաթից, որպեսզի շարունակենք մեր պայքարը Գիսաեզրափակիչ փուլում, այս անգամ արդեն մյուս երթյակի հետ, եւ թե ինչ ցույց կտան արդյունքները, կիմանանք ընդամենը 3 խաղ հետո, որ թիմերը կանցնեն Գիսաեզրափակիչ եւ կվայելեն իրենց պատմական Հայաստանում լինելու գերհաճույքը։ Իսկ այսօր այսքանը, ես ձեզ մաղթում եմ աշնանային արևի ջերմություն եւ պայծառ օր։ Կհանդիպենք։ Thank you.